Աստված օրհնեց մեզ Քրիստոսով ամեն տեսակ հոգևոր օրհնությամբ երկնայիններում։ Ոմանք մտածում են, այո, հոգևոր օրհնություն երկնքում, չհասկանալով, թե դա ինչ է նշանակում։ Կրկին, սա ներառում է այն, ինչը մենք համարում ենք հոգևոր ինչ-որ անտեսանելի բան, խաղաղություն սրտում, հոգևոր աճ, հավատ եւ այլն։ Բայց սա նաև ներառում է շոշափելի ֆիզիկական օրհնություններ, որոնք Աստված պարգևում է մարդկանց։ Անկախ նրանից դա հոգևոր օրհնություն է, թե ինչ-որ նյութական բարիք, որը բխում է Աստծուց, դա պարգևատրվում է Սուրբ Հոգու միջոցով, Սուրբ Հոգու միջնորդությամբ։ Ահա թե ինչ նկատի ունի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը օրհնել է մեզ Քրիստոսի մեջ բոլոր օրհնություններով, որոնք տրվում են Սուրբ Հոգու կողմից։ Մենք իրավունք ունենք խնդրելու. Աստված օրհնիր ինձ։ Դա ինքնին հասկանալի է։ Աստված օրհնում է մեզ, որպեսզի մենք օրհնություն դառնանք։ Հակոբոսը գրում է. Դուք խնդրում եք եւ չեք ստանում, քանի որ սխալ նպատակներով եք խնդրում։ Դուք ուզում եք օգտագործել դա ձեր հաճույքի համար։ Սխալ դրդապատճառները, անշուշտ, խանգարում են մեր աղոթքներին, բայց Աստված ուզում է օրհնել ձեզ։